իշխանությունը նախկին իշխանությունը ասում է, որ դուրը դեռ վերջնականապես փակ չէ եւ նա կա բանակցելու հնարավորություն։ Խոսենք հասկանա։ Ինչպես է հնարավոր այս դրքերը հանդարտել մի հանրային վերջը։ Միայն իշխանությունը պիտի վերադարձվի ժողովրդին։ Նիկոլ Փաշինյանը ո՞րն է լինելու պահանջը, պարոն։ Եթե հրաժարվում են հանրապետականներ, օրինակ մանդատը վայելներ կամ ձեր պահանջները չկատարեն, ինչ է լինելու։ Նայեք, այն ինչ որ այսօր տեղի ունեցավ, դա իշխանության ուզուրպացիայի փորձ է, ռևանշի փորձ է եւ հակահեղափոխության փորձ է։ Միանշանակ այս իրավիճակը չի կարող այդպեսին մնալ եւ ժողովրդի մեկ անգամ ժողովրդի վերծրած իշխանությունը ժողովրդից հետ խլվել չի կարող։ Հիմա կլինի հանգուցալուծում կապվում։ Կամ ուզենք դեպի հայրապետական դաշնակցության մասով արդեն բարձր նույնանալ կարգավաճի մասով էլ է պարտնախարարների կողմից դուք լսեցիք, պարոն վարչապետը ստորագրեց եւ Ծառուկյան դաշինքը եւ Հոյդա խմբակցությունները ներկայացնող նախարարների ազատման հրամանները։ Ստեփան Նանսը համարում է հակահեղափոխականներ, որովհետև տեսեք, ես ինչպես ես ինչ ասեցի, ես ասացի, որ այսօր ազգային ժողովում տեղի ունեցել հակահեղափոխության եւ ռևանշի փորձ։ Դրան կողմեն այդ փորձին մասնակցել են եւ ստայտում կոնկրետ օրինագծին կողմեն կարգել 66 պատգամավոր 3 խմբագրությունից, 67 պատգամավոր 3 խմբագրությունից, ՀՀԿ-ից, ԲՀԿ-ից։ Դաշնակցությունից կարծում եմ ապրելի հստակ ձևակերպ։ Հնարավոր է մինչև լույս մնա, օրինակ, իհարկե, պարտադրական է։ Այո, ամեն ինչ։